Այս տարի Գևորգյան հոգևոր ջեմարանը 32 շրջանավարտ ունեցավ, իսկ քահանայից լսարանն ավարտեց 10 սան։ Սա արդեն ջեմարանի ուսումնական տարվա հանդիսավոր փակման արարողությունն է։ Ուսումնառությանը զուգընթաց տարբեր հանրաճանաչ մասնագետներ ջեմարանում արտաժամյա դասախոսություններ են ունեցել։ Կազմակերպվել են ճանաչողական և մշակութային բնույթի այցելություններ, ձևավորվել տարբեր խմբակներ, սաների ջանքերով սերմնացան մատնաշարի շրջանակներում հրատարակվել են աշխատություններ։ Արդյունավետ համագործակցություն է ձևավորվել նաև ջեմարանի ու արտերկրի տարբեր բարձրագույն կրթական ու հոգևոր հաստատությունների միջև։ Փակման այս հանդիսությունը նաև առիթ է, որպեսզի ջեմարանականներն արվեստի տարբեր բնագավառներում դրսևորեն իրենց տաղանն ու հմտությունները։ Ասմունք, երգ, դաշնամուրային կատարումներ այս ամենը ձեռք են բերել տարիների ընթացքում և այս պատերի ներքո։ Ջեմարանը կրթական հաստատություն լինելուց զատ միջավայր է, ուր ուսանողն իր հնարավորություններն է իրացնում։ Կրթություն և դաստիարակություն, սրանք մեր գիտակցության մեջ փոխկապակցված են։ Մենք ոչ միայն մտահոգում ենք, որ մեր ուսանողները ստանան լավ որակյալ կրթություն, այլ նաև, որ միևնույն ժամանակ այդ կրթության հետ նրանց փոխածվի դաստիարակություն։ Սա մի օր է, երբ որ ուսանողը նախ ինքն իր մեջ է նայում և նաև մի փոքր առիթ է, որպեսզի նաև ուսանողները այդ ամբողջ տարվա իրենց ստացած գիտելիքները կամ այդ ամբողջ չարչարանքները, որոնք իրենք քաշում են ուսումնական տարվա ընթացքում, նորից այդ ամբողջը վերանայեն և արձակուրդներին նորմալ հանգստանալուց հետո պատրաստվեն հաջորդ ուսումնական տարվան։ Արձակուրդները հիմնականում անցկացնում ենք համար տարբեր թեմերում, հայ եկեղեցու փորձելով մեր չնչին աջակցությունը բերել տեղում կատարվող ծիսական եկեղեցական արարողություններին և այսպիսով փորձում ենք հնարավորինս լավ կերպով կազմակերպել մեր հանգիստը։ Սա նաև առիթ է եւս մեկ անգամ մտածելու մեր գալիք երազանքների և տեսիքների մասին և նոր ուժով և կարողության վերադառնալու և լծվելու նոր գործին, որը մեզ սպասում է։ Ուսումնառության մեջ առաջադիմության համար Հայոց Հայրապետից նվերներ ստացան ջեմարանի և քահանայից լսարանի լավագույն ուսանողները։ Վարքի, եկեղեցասիրության և սպորտային հաջողությունների համար ևս խրախուսական մրցանակներ կային, իսկ Ալեքսանդր Հարությունյանի անվան դրամական պարգևին արժանացան 3 սան։ Նորին սրբությունը պատգամեց սաներին լինել ջեմարանի արժանի զավակ, կարողանալ զորացնել մարդկանց հոգևոր կյանքն ու գիտելիքի հետ մեկտեղ ունենալ զորավոր կամք ու տեսիլք։ Սիրելի սաներ, ձեր շուրթերի վրա հաճախ տարվա մեջ մի շարք, մի քանի անգամներ հնչեցնում եք քայլերքի խոսքերը, հոգևոր կրթական մեր հաստատության, Գևորգյան հոգևոր ջեմարանի, որ դուք մեծ տեսիլքի զավակներ, որ դուք ազգային մեր արժեքների պահապաններ, քաջ զինվորներ, այդ խոսքերի բովանդակությունը կյանքում իրականություն և իրողություն դարձնելու համար պետք է լավագույնս օգտագործեք կրթական տարիները հոգևոր հաստատության հարկի ներքո։ Պատրաստեք ձեր անձերը զինվելով և գիտելիքներով և ձեր հոգին զորացնելով նաև երազով ու տեսիլքով։ Աստված թողարկի բոլորիս ջանքերը և արդյունավորի այն հավետարանական խոսքի համաձայն 1:30, 60 և 100։ Տեր օգնական, Տերը պահապան մեզ և մեր Սուրբ Եկեղեցուն, մեր հայրենիքին և մեր ժողովրդին։ Հանդիսության ավարտին սաները շնորհակալություն հայտնեցին հայրական վերաբերմունքի և խնամքի համար և Հայոց Հայրապետին նվիրեցին Ալեքսանդր Հարությունյանի ձոն ստեղծագործությունը։ Մերի Հովսեփյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։